Pass Terte Grume, Oreres Terriunetzav Jirgu Ushagrav Iradarzitun, Wore as Terti Terregutuneri Bavakanin, Zavoten und Tumwel, Miazal Nahangnerum Gatnavor Nikol Paschinjani Kormit. Sasson Mikhailan Haitaret, Tevanetian Nirenkirne, Jevirenkirnel Kamena, Einum Hetev Havelet, Tevochvokci, Karor Vanetiani Usadirnere Gatzel, Achpamane. Deranzugaher Ishanutuneri Hamar, Anakankal Haitaritunarez, Paschpanutan Nahar David Tonoyane, Asalovur Inke, Lurch Metahokvaze, General Manvel Grikuriani, Arochakan. Վիճակով։ Ահա այս երկու իշխանության մեջ առանցքային դերակատարություն ունեցող անձինք նման թեզեր են հնչեցրել Փաշինյանի համար ցավոտ երկու հարցի հետ կապված։ Թերթի աղբյուրի փոխանցման Փաշինյանը կապ է հաստատել Արարատ Միրզոյանի և Տիգրան Ավինյանի հետ, հորդորել թիմի նկատմամբ լինել գերուշադիր մինչև իր վերադարձը, նաև հավելել, որ Սասուն Միքայելյանի հարցը դնելու է կուսակցության վարչության քննարկմանը, և չի բացառվում, որ Միքայելյանը հեռացվի կուսակցությունից, խոսակցություններ կան, որ նա հրաժեշտ կտա նաև ԵԿՄ նախագահի պաշտոնին։ Հրապարակը գրում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Լոս Անջելեսյան հանդիպումը համայնքի հետ համարում է տապալված, քանի որ ի սկզբանե պլանավորված էր, որ մասնակցելու է 30-ից 35 հազար մարդ։ Լոս Անջելեսի 14 տարբեր վայրերից ավտոբուսներ էին տրամադրվել մարդկանց Grand Park տեղափոխելու համար, զեղչեր էին արվել մոտակա բոլոր կահանատեղիներում մեքենաների կայանման համար։ Սակայն ըստ ամերիկյան լրատվամիջոցների մասնակցել է ընդամենը 10 հազար մարդ, առավել խայտառակ իրավիճակը եղել կոնգրեսականների մասնակցության հարցում։ Հրավիրված են եղել 53 կոնգրեսական և սենատոր, սակայն միջոցառմանը մասնակցել է միայն մեկ կոնգրեսական, Ադամ Շիֆը, որը համարվում է Թրամփի ամենաոխերիմ թշնամիներից մեկը։ Համայնքում շշուկներ կան, որ այցի արդյունքներից դժգոհության պատճառով մոտ ժամանակներս պաշտոնին կարող են հրաժեշտ տալ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանը և Լոս Անջելեսում գլխավոր հյուպատոսը։ Թերթը նաև գրում է, ինչպես հայտնի է, իշխանությունը պարբերաբար գաղտնի սոցհարցումներ է անում պարզելու քաղաքական ուժերի և տարբեր գործիչների ռեյտինգները ներքին օգտագործման համար։ Ըստ թերթի, պաշտոնական գաղտնի խողովակներով մոտ 1 ամիս առաջ արված հարցումների արդյունքներով Փաշինյանի ռեյտինգը 45% շրջանակներում է եղել։ Ճիշտ է, հարցումն արվել է մինչև ուժայինների վերջին հրաժարականները և Փաշինյանի այցը Միացյալ Նահանգներ։ 168 ժամ թերթը գրում է Իջևանյան անտառահատների և ոստիկանության հուլիսի կեսերին տեղի ունեցած բախումների ժամանակ հասարակական լուրջ հուզումներ եղան Տավուշի մարզում, 10 մարդ կալանավորվեց։ Թերթին տեղեկություններ են հասել, որ Իջևանյան բախումների դեպքով կալանավորված անձինք գտնվում են ազատության մեջ և դա կապված է Իջևանի քաղաքապետի սպասվելիք ընտրությունների հետ։ Ներկայիս իշխանությունները, ովքեր մշտապես քննադատում էին նախկիններին ընտրություններից առաջ բանտերում գտնվող թաղային հեղինակություններին ազատ արձակելու և ընտրությունների ժամանակ ձայներ բերելու համար նրանց օգտագործելու մեջ, այժմ փաստորեն իրենք են հաճույքով օգտվում այդ ռեսուրսից և Իջևանյան բախումների ժամանակ առավել ակտիվություն ցուցաբերած կալանավորված անձանց ազատ արձակում, թերևս համապատասխան ծառայության դիմաց։ Գաղտնիք չէ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր քավորին Իմ քայլը խմբակցության պատգամավոր Տավուշի նախկին մարզպետ Վահե Ղալումյանի եղբորը նշանակել է Իջևանի քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար քաղաքապետի ընտրություններում արդեն իսկ նրան ընտրված քաղաքապետ տեսնելու ակնկալիքով։ Իջևանում խոսում են, որ վարչապետի քավոր Հայկ Ղալումյանը անձամբ է այցելում կալանավորվածների ընտանիքներին, խոստանում միջնորդել վերջիններից ազատ արձակել, միայն թե նրանք ընտրությունների ժամանակ աշխատեն իրոք տին ու ձայներ բերեն։ 168 ժամ թերթը նաև գրում է, տարօրինակ է, որ նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանը արձակուրդ է մեկնում իր գլխավոր խորհրդական նշանակվելուց անմիջապես հետո։ Թերթին տեղեկություններ են հասել, որ Օսիպյանի հապճեպ արձակուրդ մեկնելը կապ ունի պաշտոնակությունից անմիջապես առաջ նրա ստորագրած թվով շուրջ 40 հրամանների հետ, որոնցով նա տարբեր մարդկանց պաշտոններ էր նշանակել ոմանց էլ խոստումներ տվել։ Ոստիկանության պետի նոր ժամանակավոր պաշտոնակատար Արման Սարգսյանը, սակայն, ըստ մամուլում տեղ գտած տեղեկությունների, վերանայել է Օսիպյանի վերջին հրամանները։ Նա հերթով կանչել է նորանշանակներին և ուղարկել հին պաշտոններին, այդպես հրամանների մեծ մասը վերանայվել են։ Թերթի տեղեկություններով այս պահին ոստիկանության նախկին պետ Վալերի Օսիպյանը և ոստիկանության օպերատիվ փնտրողական վարչության պետ գնդապետ Բաբկեն Սեթրակյանը ընտանիքներով գտնվում են Դուբայ քաղաքում։ 168-ի նույն աղբյուրը պնդում է, որ երկրից Օսիպյանի բացակայությունը կապ ունի նրա պաշտոնից հեռանալուց առաջ ստորագրած, բայց այդպես էլ իրականություն չդարձած վերոնշյալ թվով 40 նշանակումների հետ, որոնք հարցեր ունեն ներկայացնելու։